Խնդրում եմ բացենք Աստծո խոսքը նոր կտակարան Փիլիպեցիներին ուղված նամակ 4-րդ գլուխ եւ երկու համարներ կընթերցենք 12 եւ 13 համարը Փիլիպեցիներին ուղված նամակ 4-րդ գլուխ 12 11-ից կկարդամ 11, 12 եւ 13 համարները Պողոս առաքյալն ասում է Կարիքի մեջ լինելու համար չէ, որ ասում եմ այս բանը, քանի որ ես սովոր եմ գող լինել իմ վիճակից։ Գիտեմ զրկանքով ապրել, գիտեմ առատության մեջ ապրել։ Ամեն ինչում, բոլոր պայմանների տակ սովորել եմ, թե կուշտ լինել, թե քաղցած մնալ, թե առատության մեջ լինել եւ թե զրկանք կրել։ Ամեն ինչ կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Կամ ասում է ամեն ինչ կարող եմ նրա շնորհով, ով ինձ զորացրեց։ Պողոս առաքյալը նկարագրում է իր կյանքի ելևէջները, կյանքում հանդիպած տարբեր վիճակները, սովածություն, կշտություն, հիվանդություն, առողջություն, մեր կյանքի մեջ շատ տարբեր տարատեսակ ալիքներով մենք անցնում ենք, բայց այս բոլորի մեջ կարևոր հայտարարությունը այս է. ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Ամեն ինչի միջից կարող եմ անցնել, կդիմանամ եւ ի վերջո հաղթական էլ դուրս կգամ ոչ թե ինձանով, իմ ուժերով, այլ ինձ զորացնող Քրիստոսով։ Մեկ այս համարը մի քիչ փոխել էր, ասում էր ամեն ինչ ուզում եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Համարը այդպես չի, համարն ասում է ամեն ինչ կարող եմ, եթե իմ առջև մարտահրավերներ կան, դժվարություններ կան, ինչ էլ լինի Քրիստոս ինձ կզորացնի եւ ես վստահ եմ Քրիստոսի վրա։ Ես երկու համարներ միշտ իրար կողք եմ սիրում դնել, այս համարի նախորդ համարը Հովանու 15:5-ն եմ դնում, որ Հիսուսն ասեց առանց ինձ ոչինչ չեք կարող անել։ Առանց ինձ ոչինչ չեք կարող անել։ Հովանու 15:5։ Իսկ այստեղ ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Հայտարարությունը շատ կարևոր հայտարարություն է։ Առաջին այս հայտարարության մեջ կարողանալու, անելու մղում կա։ Չի ասում ես հանգիստ կնստեմ ինձ զորացնող Քրիստոսով, չեմ խառնվի ինձ զորացնող Քրիստոսով, մի անկյուն կքաշվեմ, ոչ, ամեն բան կարող եմ։ Այսինքն մղում կա սրա մեջ, որպեսզի պայքարես, շարժվես եւ Քրիստոս քեզ առաջ կմղի։ Դարձյալ այս համարի մեջ անհատական է, ամեն բան կարող եմ։ Կարող ենք էլ ճիշտ կլինի հոգնակի, բայց եզակի ասելու իմաստը սա է, որ եթե ոչ ոք չհավատա եւ չկարողանա, բայց ես միևնույն է կվստահեմ եւ առաջ կշարժվեմ։ Աստծուն վստահելը մեր հաղթանակի գրավականն է։ Առանց Տիրոջը վստահելու մենք որևէ քայլ առաջ չենք կարող անել։ Վստահել հուսալ, հավատալ, սրանք հոմանիշներ են, հենվել Տիրոջ վրա, և սրանց հակառակը կա, որ կարող ես երկմտել, կասկածել, տարուբերվել և չվստահել։ Ամեն բան կարող եմ Քրիստոսով վստահելու մասին է խոսքը, կվստահեմ Հիսուսին և Աստված ինձ առաջ կտանի։ Մինչև որ ամեն բան կարողանանք Հիսուսով մի քանի բաներ պետք է համոզված լինենք։ Նախ պետք է համոզված լինենք, որ մենք սիրված ենք Հիսուսի կողմից։ Դուք հավատում եք Աստծո սիրուն, վստահում եք, գիտեք, որ Աստված ձեզ անսահման սիրով, անզուգական սիրով սիրում է։ Նաև պիտի վստահ լինենք, որ Աստված մեզ ընտրել է, որպեսզի մեզ հավիտենական կյանքի արժանացնի։ Եվ այս էլ կարևոր հավատալիք է վստահություն ընտրության նկատմամբ։ Նաև պետք է հավատանք, երբ որ Հիսուսին եկանք եւ մեր սիրտը բացեցինք, ձրի փրկություն ստացանք։ Ես փրկված եմ Հիսուս Քրիստոսով։ Հաջորդ աստիճանը, եթե աստիճաններով գնանք, ես գնված եմ Հիսուս Քրիստոսով։ Առավ ինձ Քրիստոսը, իր արյունով վճարեց, ես պատկանում եմ Տեր Հիսուս Քրիստոսին։ Հաջորդ աստիճանը, ես ազատ եմ Քրիստոսով, որից հետո կարող ենք ասել ես ամեն բան կարող եմ։ Ուրեմն մինչև ամեն բան կարող լինելը, սիրված լինել, ընտրված լինել, փրկված լինել եւ օրհնված լինել եւ այս բոլորը պիտի վստահ լինենք, որից հետո հայտարարենք։
Գիտեք, շատ հավատքը սխալ բանի նկատմամբ ոչ մի արդյունք չի տալիս։ Փոքր հավատքը ճշմարիտ բանի նկատմամբ արդյունք կարող է տալ։ Քո փոքր հավատքը մեծ Աստծո վրա մեծ բաների կարող է քեզ առաջնորդել։ Բայց մեկը կարող է շատ ֆանատիկ, կուրորեն հավատալ մի բանի, որը իր մեջ ուժ չունի, զորություն չունի, կարողություն չունի, եւ դա տեղից չի շարժի։ Հաճախ լսում ենք մեր հայրենակիցներից ասում են, հավատքը կարևոր է, մարդ մի բանի պիտի հավատա։ Ոչ, մարդ ճշմարիտ բանի պիտի հավատա։ Բաներ, որոնց չի կարելի հավատալ, չպետք է հույս ստացենք եւ հավատք անենք նրանց նկատմամբ։ Մենք հավատում ենք Հիսուս Քրիստոսով ամեն բանի հասնելուն։ Մենք չենք հավատում, որ ես ամեն բանի կհասնեմ, ոչ, Հիսուս Քրիստոսի զորությամբ հավատում եմ, որ ամեն բանի կհասնեմ։ Ակորինթացիս 15:57-ն ասում է, բայց գոհություն Աստծուն, որ մեզ հաղթություն տվեց մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Հաղթությունը մենք չէ, Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով մեզ եկած օրհնությունն է։ Ուրեմն հավատանք, որ Քրիստոսով ամեն բան կարող ենք։ Սատանան մեզ ասում է, որ ոչ մի բան էլ չես կարող, նայ քանի անգամ արեցիր, ձախողվեցիր, ինչքան ժամանակ դրեցիր եւ արդյունքի չհասար։ Այո, համոզված եմ, որ շատ անգամ մենք արդյունքը քիչ է լինում։ Ծիծաղելու բան կարդացի դիետի մասին, դիետայի մասին, ասում է, այսինչը 7 օր դիետա պահեց եւ կորցրեց, գիտեք ինչ, 7 օր։ Ընդամենը կորցրեց 7 օր, այսինքն ոչինչ չեղավ, չստացվեց իր դիետայի արդյունքում, ոչ մի կիլոգրամ չկորցրեց, կորցրեց 7 օր։ Մենք հավատում ենք, որ Քրիստոսի հետ մեր յուրաքանչյուր վարքյանը, մեր ամեն աղոթքը, մեր ամեն քայլը, որ հավատքով դնում ենք, անօգուտ եւ անպտուղ չի լինում։ Ամեն ասենք սրան։ Իսրայելի ժողովուրդը ընտիր օրինակ է մեր առջև։ Աստված դուրս հանեց Եգիպտոսից, բերեց, հասցրեց այն երկիրը, որ խոստացել էր, կաթ ու մեղր բխող երկիր։ Հետաքրքիր է, ասում է, երբ որ դուրս եկան, 3 օր հետո հաց ու ջուր չունեին ուտելու, բայց Աստված խոստացել էր իրենց կհասցներ կաթ ու մեղր բխող երկիր։ Եվ հավատքով, դժվարությամբ, երբեմն ընկնելով, երբեմն անհավատությամբ, բայց մնացորդը հասավ ավետյաց երկիր։ 40,000-ի չափ զորք ունեին։ Հեսու 4:13-ի մեջ են կարդում, 40,000-ի չափ պատրաստված զորք Տիրոջ առջևը անցան պատերազմի համար Երիքովի դաշտը։ Բավականին մեծ խումբ է, չէ՞, 40,000, հարձակվենք եւ հաղթենք։ Եվ այստեղ շատ կարևոր մի խորհուրդ կա, որ ուզում եմ սովորենք։ Այս հարձակումից առաջ, երբ որ հաղթանակը մոտ էր, եւ ամեն բան կարող էին գրավել Աստծով, Աստված էր իրենց խոստացել, ձեզ պիտի տամ այս երկիրը, այս քայլից առաջ, որ ուր որը պիտի մտնեն, Հեսուն 6-րդ գլուխ 10 համարի մեջ շատ զարմանալի տարօրինակ հրաման է տալիս, լավ լսեք։ Եվ Հեսուն ժողովրդին պատվիրեց ասելով. աղաղակ մի հանեք, եւ ձեր ձայնը չլսվի, եւ ձեր բերանից մի խոսք դուրս չգա, մինչև այն օրը, որ ես ձեզ ասեմ, թե աղաղակեցեք, այն ժամանակ աղաղակեցեք։ Հիմա, որ արդեն մտնում ենք երկիր, մի քայլ է մնացել, որ հաղթենք, հաջորդը մեր ոտքը կլինի այդ երկրում, հիմա ձեզ որոշ ժամանակ, 7 օր, պետք է լուռ մնաք։ Ձայն չխոսեք, ծպտուն չհանեք, իրար հետ չխոսեք, լռություն պետք է լինի։ 3-4 ձևի ասում է, ձայն չլինի, չխոսեք, չլսվի, ոչինչ չխոսեք, մինչև որ ես կասեմ, աղաղակեցեք եւ այդ ժամանակ կաղաղակեք։ Ուրեմն լռություն հաղթանակից առաջ։ Սուս մնացեք եւ Աստված տեսեք ինչ պիտի անի։ Եվ հետաքրքիր է սա, սիրելներ, մեծ հաղթանակից առաջ ոչինչ չանել եւ լուռ մնալ։ Իրականում սա ոչինչ չանել չի, այլ լուռ մնալը ուղակի հույսով եւ հավատքով զորանալն է, լցվելն է։ Ճիշտ ինչպես որ վազորդը, ինչպես մեկը որ պիտի ասպարեզ վազի, պատրաստվում է եւ սպասում է այն պահին, երբ որ ստարտը պիտի լինի եւ մեծ արագությամբ պիտի շարժվի։
Հայտնության գրքի մեջ նույնը ունենք 8-րդ գլուխ առաջին համար հայտնություն ասում է եւ երբ որ 7-րդ կնիկը բացվեց 7 կնիկներ եւ վերջի 7-ը երբ որ բացվեց լռություն եղավ երկնքում կես ժամի չափ բացվեց եւ լռություն ինչ է լինելու հիմա քիչ հետո կես ժամ հետո շատ կարևոր մի բան է տեղի ունենալու այս լռությունը սիրելիներ մի քանի նպատակ ունի Աստված ինչ որ խոստացել է Աստված ունի կարողություն իր խոստումը պահելու ամեն ասենք սրան Բայց այս լռությունը նշանակում է որ մի պահ նստիր ծանր ու թեթև արա մտածիր որ հաջորդ քայլ երբ որ Աստված հաղթանակը տա գնահատես հասկանաս եւ ամբողջ փառքը Աստծուն տաս 1 Երկրորդ լուր մնացեք մի խոսեք որպեսզի հուսահատական խոսքեր իրար չասեք որպեսզի մեկը մյուսի հավատքը չպակասեցնեք եւ գաղտնիք չի որ սիրելիներ շատ շատերը մեր կողքը փոխանակ մեր թևերը բարձրացնեն մեզ հույս տան նրանք ավելի մռայլ են տեսնում ապագան չի լինի դժվար է ես էլ նույն բանից անցա ոչինչ պիտի դիմանանք բայց այստեղ այս լռության մեջ կարծես թե Հեսուն ասում է որ իրար չխոսեք իրար չհուսահատեցնեք որովհետև լուրերը տարածվում են որ Երիքովի մեջ եղած մարդիկ շատ են զորավոր են ուժեղ են հսկաներ կան այնտեղ մենք չենք կարող արդեն լրտեսները շատ վատ լուրեր բերեցին 12-ից 10 ասեցին մենք չենք կարող հույս չկա հիմա լուր մնացեք իրար մի հուսահատացրեք ամեն մեկը թող կենտրոնանա Աստծո խոստման վրա Աստված խոստացավ մեր հայրերին ձեզ պիտի հանեմ պիտի տանեմ 40 տարի այդ անապատից անցկացրեց օծերի միջով, սովի միջով, ինչ դժվարություններով հիմա հասել ենք եւ պիտի հաղթենք, պիտի ժառանգենք, ուրեմն իրար մի հուսահատացրեք, լուր մնացեք, սուս մնացեք եւ ամեն մեկը կրկնեք, ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Այսօրվա պատգամս Տիրոջից որպես քաջալերություն ընդունիր քեզ։ Ուր ես, ինչ վիճակի մեջ ես, ինչ է անցնում քո 4 կողմդ լուր մնա, մի խոսիր եւ կրկնի մեջ շարունակ ես կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով այս վիճակից դուրս գալ հաղթական դուրս կգամ Քրիստոս ինձ կզորացնի եւ հաջորդ քայլս որ կդնեմ խոստացյալ երկրի մեջ կաթ ու մեղր բխող երկիրը ես կժառանգեմ 40,000 զորքով չէ որ պիտի հաղթեին լուր մնալով Տիրոջը վստահելով էր որ պիտի ժառանգեին այդ երկիրը նույնը Աստված ասել էր Ելից 14 հայտնի համար ասում է Եհովան ձեզ համար պիտի պատերազմի Եհովան ձեզ համար պիտի պատերազմի բա դուք ինչ պիտի անեք եւ դուք լուր մնացեք հանգիստ նստեք տեղներդ ինչպես ասում էր մեկը Հայաստանում հանգիստ լուր մնացեք որպեսզի Աստված գործի թույլ տվեք որպեսզի Աստված գործի մի շփոթվեք, մի խառնվեք, իրար մի հուսահատացրեք, ժխտական բաներ մի խոսեք, հապա լուր սպասեք եւ ասեք Տեր, ես լուր եմ։ Ես սպասում եմ քեզ։ Եվ Աստված ամոթով ասեք չի թողնի։ Ում ենք նմանեցնում Աստծուն։ Մեկը որ կարող է մեզ թողել, ամոթով թողել, կիսատ թողել, ինչ եք կարծում։ Աստված միշտ մեզ հաղթական է հանելու եւ Աստծո համար անհնար ոչինչ չկա։ Սիրած հատված հայրիկ եղբայր, նա է հոգնածին ուժ տվողը, կարողություն ունեցողին շատ զորություն հասցնողը, երիտասարդներն անգամ կհոգնեն եւ կթուլանան, ընտիր կտրիչները ի վերջո կընկնեն, բայց Տիրոջը ապավինողների ուժը կնորոգվի, արծիվների պես վեր կսլանան, կվազեն եւ չեն թուլանա, կգնան եւ չեն հոգնի։ Եսայի մարգարության 40-րդ գլուխ։ Տերը մեզ ասում է դու լուր մնա եւ ես կհաղթեմ քո փոխարեն։ Ընկած ես լուր մնա։ Աստված ասում է արդարը եթե 7 անգամ էլ ընկնի, ասեք, նորից կբարձրացնեմ։ Շատերը քեզ ընկած կտեսնեն, շատերը քեզ անհույս կտեսնեն։ Սատանայի գործը արդեն այդ է։ Մեղքը փոքր ներկայացնի գործես, գործելուց հետո մեծ է այդ մեղքը եւ չի ներվի։ Իր ստրատեգիան դա է, բայց Աստված
7 անգամ էլ ընկնես, քեզ ինչ կանի կբարձրացնի։ Երբեմն մարդիկ մեր մասին կարծիք ունեն, բայց դա թող մնա մարդկանց այդ կարծիքը։ Մեզ կարևոր է ում կարծիքը Աստծո։ Դարձյալ ծիծաղելու առիթ տամ ձեզ։ 2 հոգի նստած խմում էին։ Օղի էին խմում։ Այնքան խմեցին, որ մեկը խմողներից ընկերոջն ասեց, հələ նայ, ասեց, այս Վալոդենց տունը սկսեց օրորվել, ասեց, ճոճվում է տունը։ Այն կողքին ասեց, արի շարունակենք խմել, թող փլվի Վալոդենց տունը, ասեց։ Էդի կեղտոտ մարդադրած տունը թող փլվի։ Ինչի։ Մենք լավ Վալոդ եղբայր ունենք մեր մեջ, տիրոջ ընտրյալ զավակ, բայց այդ մյուսը կարծեմ քյավարցի եղե, որի մասի խոսում։ Տունը տեղում է, Վալոդի տունը չի խախտվել, ոչ օրորվում է, ոչ էլ կփլվի։ Իրենց աչքին է այդպես երևում, որտեվ իրենք արդեն օղի ազդեցության տակ են։ Երբեմն մարդիկ, լավ լսեք, սիրելի եղբայրներ, քույրեր, քեզ կնայեն եւ կասեն, ուր որա պիտի փլվի, ուր որա պիտի ընկնի։ Աստված այլևս չի նայի սրան, բայց դու քո ներսդ կրկնի։ Փիլիպեցիս 4:13 Ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Ամեն։ Ամեն բան կարող եմ։ Եվ վստահի, եւ հավատա, եւ կտեսնես, որ Աստված քեզ ուժ կտա։ Ասում է, բոլոր քեզ դեմ շինած գործիքը պիտի չհաջողվի, եւ ամեն լեզու, որ կկնա քեզ դատելու, պիտի դատապարտվի։ Սա է Տիրոջ ծառաների ժառանգությունը եւ նրանց արդարությունը ինձանից, ասում է Տերը։ Եսայի 54:17 Քեզ դեմ սարքված գործիքը, ով է սարքել, չարը, սատանան, զենքը, որով քեզ պիտի ոչնչացնի, բայց Աստված ասում է, չի հաջողվի, չի կարող, որովհետև ես եմ քո Աստվածը։ Ոմանք կառքերի, ոմանք ձիերով են պարծենում, բայց մենք մեր Տեր Աստծո անունը պիտի կանչենք։ Նրանք թեքվեցին եւ վայր ընկան, բայց մենք վեր կկենանք եւ կկանգնենք։ Ում ես վստահում, ինչի վրա է հույսդ, քեզ զորացնող Քրիստոսի, եթե այո, ուրեմն վստահիր Աստծուն։ Վստահիր ոչ թե քո ուժերին, այլ վստահիր Աստծուն։ Շատ ենք չէ լսում, ասում, ուրիշներին խորհուրդ ենք տալիս, բայց գործնականում անում ենք, սա է կարևորը։ Վստահիր քո ուժերին։ Առանց կասկածի ողջ փառքը Աստծուն տուր եւ շարժվիր առաջ։ Գիտեք, Աստված երբեմն թույլ է տալիս, որ մենք ընկնենք փոսերի մեջ, որպեսզի փոսերից դուրս գանք եւ փառավորենք իրեն։ Մեկը ասել է, որ կյանքի մեջ եղած փոսերը, դժվարությունները նման են ճանապարհի, որ փոսեր ունի, բայց երբեմն փոսոտ ճանապարհները օգուտ են, որպեսզի վարորդները չքնեն։ Մեր ֆրիվեյների պես որ լինի, ինչ կանեն, կքնեն։ Մանավանդ երբ որ կոնդիցիոներն միացնում եք, հովը փչում է, մի անգամից քունը տանում, մեկ է տեսնում ես, որ կարող է հանգարց վթարի ենթարկվես։ Բայց փոսերով ճանապարհը լավ է հայտարարում, դմ ու զարթնում ես։ Կյանքիդ մեջ փոսեր կան, իմ կյանքի մեջ փոսեր կան։ Եվ այդ փոսերը, երբ որ ընկնում ես, Աստված օգուտի է դարձնում, որպեսզի միշտ արթուն լինես եւ չթմրես ու չքնես։ Մովսեսը անվարժ էր խոսելու մեջ, բայց զորացնող Աստծով կարողացավ խոսել եւ համոզեց փարավոնին, որպեսզի թույլ տա Աստված էլ գործեց իր ժողովրդին հանելու։ Պետրոսը ամբողջ գիշեր ձախողվել էր եւ ոչ մի ձուկ չէր բռնել, բայց իրեն զորացնող Քրիստոսով այնպիսի որս արեց, որ ուրկանները սկսեցին պարտվել։ Մարդիկ բռնեցին եւ Հովանես Առաքյալին Պատմոս կղզին դրեցին, աքսորեցին, որ ոչ մեկի հետ գործ չունենա, երկրի բոլոր սահմանները փակեցին, բայց Աստված երկինքը բացեց եւ հայտնությունը ստացավ եւ հայտնության գիրքը գրեց։ Քեզ զորացնող Քրիստոսով ամեն ինչ կարող ես։ Խոնարհենք մեր գլուխները մի պահ եւ Տիրոջ առջև գանք։ Այո, սիրելի Հիսուս, որքան քաջալերված ենք քո խոսքերով։ Հաճախ ենք մենք մեզ նայում,
հուսահատվում, թուլանում եւ ընկնում։ Խոստովանում ենք, որ մենք թույլ ենք, անկարող ենք, մեղավոր ենք, սխալ ենք, բայց քեզանով մենք զորավոր եւ հաղթական ենք։ Ուստի խնդրում ենք ամեն մեկից, որ այստեղ ենք, ամեն մի եղբորս եւ քրոջս, իրենց ամբողջ հույսը քո վրա դնելու եւ կատարյալ հավատքով քեզ վրա հենվելու շնորհք անես։ Մեզ հանես բոլոր վիճակներից, լուր մնանք, սուս մնանք, սպասենք, մինչև որ քո հրամանդ կլինի եւ հաղթանակը մերը կլինի։ Փառքը, պատիվը, գոհությունը քեզ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի հավիտյանս։ Ամեն։